Star News-ը առանձնացրել և ներկայացնում է շոու բիզնեսյան օրվա ամենահետաքրքիր և ուշագրավ իրադարձությունները բոլոր մանրամասներով։ Երգչուհի Սիրուշոն Instagram-յան իր IG story բաժնում հոլովակ էր հրապարակել և ցույց տվել, թե ինչպես է որդին Միքայելը նախաճաշ պատրաստում իրենց համար։ Ուղարկեցում չեմ խառնած, դեռ դրել եմ իրեն հացը, հետո արագ խառնել եմ ու կարագ եմ լցրել թավային։ Ու բաժակով կտրել եմ, մյուսերը ես մեկը չուզեցի կտրել։ Այս իրենք բաժակով ես կտրել։ Ամերիկաբնակ երգչուհի Լիլուն, ով պատրաստվում է երրորդ անգամ մայրանալ, ընտանիքի հետ պարզել է երեխայի սեռը։ Երգչուհին սկզբում հրապարակել էր արարողության կադրերը և հարցրել իր հետևորդների կանխատեսումները։ Ավելի ուշ Լիլուն ներկայացրել էր ամբողջական տեսանյութը, իսկ երգչուհու երրորդ երեխան աղջիկ է լինելու։ Մագահարությունյանն էլ Ամալիա Հովանիսյանի Liferoom հաղորդման շրջանակներում խոսել էր իր և Սուրեն Փահլևանյանի հարաբերությունների մասին ու մի շարք բացահայտումներ արել։ Մագայի խոսքով իրենք զակսով ամուսնացած են, ցանկանում են երեխա ունենալ։ Սուրենն իմ կողքին երջանիկ է, ես էլ Սուրենի կողքին։ Սուրենը շատ է ուզում ինձնից երեխա ունենալ, ես այնքան էլ չեմ շտապում, ինչքան որ Սուրենն է ուզում։ Սկզբում, երբ մարդիկ ու լրագրողները խոսում էին իմ ու Սուրենի միության մասին, ոչինչ չկար բացի ընկերական հարաբերություններից։ Սկզբից այդ պատճառով էինք երգում, հետո արդեն ուզում էինք մեր հարաբերությունները գաղտնի պահել, ինտրիգի համար երևի, գաղտնի էինք պահում մի քանի ֆակտորների համար, ինչու ոչ նաև PR-ի, մեր հարաբերությունների իդեալականությունը բերեց ամուսնության։ Ու Սուրենի իդեալական լինելը, Սուրենը իդեալական է թե որպես ամուսին, թե որպես ընկեր, ամեն հարցում ինքն իմ կողքին է, առանց Սուրեն ես չգիտեմ ինչ կանեմ, ես չեմ պատկերացնում առանց իրեն, Սուրենից հավատարիմ ու միասեր մարդ չեմ ճանաչում, ինքը շատ անկեղծ է ու ինքը դողում է ինձ վրա։ Դերասան Վահե Զիրոյանն էլ Instagram-յան իր էջում նոր զվարճալի հոլովակ էր հրապարակել, այս անգամ մարզասրահից։ Ամալիա Հովանիսյանի Look and Face նախագծի հերթական հյուրներ դարձել պրոդյուսեր Արմեն Պետրոսյանը Մենչը, ով զրույցի ընթացքում խոսել էր մի քանի թեմաների մասին, Star News-ը հետևել է զրույցին առանձնացնելով հետաքրքիր հատվածները։ Անդրադառնալով Ամերիկայի Միացյալ Նահանգներում իր ծավալած գործունեությանը, Մենչը նշել էր. «Իմ կյանքում այնպիսի բաներ եմ լսել իմ մասին, որ ես դրանով եմ զբաղվում, որ պատկերացում չունեմ դրանց մասին, ես ունեմ մի քանի տարբեր լեգալ բիզնեսներ այստեղ, օրինակ լսել եմ, որ զբաղվում եմ պլանի եսի մինչով, որ մարդ եմ Մեքսիկայով բերում Ամերիկա, դա փոքրիկ հայկական մտածելակերպ է, եթե մարդը մի փոքր իրեն լավ է զգում, պարտադիր պետք է զբաղվի ոչ լեգալ գործով, դա բացարձակ այդպես չէ». Ես 17 տարեկանում, երբ տղաներով գնացինք Մոսկվա, կավեն, պահեր էին լինում Ռուսաստանում, երբ փող չէինք ունենում։ Մենչը նշել էր նաև, որ մտքեր ունի ստենդափանելու, բայց միաժամանակ ասել էր, որ դա մեծ պատասխանատվություն է։ «Ես որ հիմա պատկերացնում եմ, որ դա մոնոներկայացում է, ես մենակ եմ բեմի վրա, ինձ մոտ շատ կա այդ վախը, ես իրոք վախում էի դա անել»։ Պրոդյուսերը նաև խոսել էր ավագ դստեր Էլինայի հասցեին հնչող քննադատությունների մասին։ «Մի երկու տարի առաջ տեսա, որ երեխան լացում է ու մի բան է ցույց տալիս, որը ոչ մի ձև չի տեղավորվում նորմալ մարդու ուղեղի մեջ, որ երեխային 16-17 տարեկան կարող է գրել մի 45 տարեկան չբավարարված կին ու խոսի ատելությամբ, առանց ճանաչելու, առանց հասկանալու, որ կարող է վնասել»։ Կնոջ Քրիստինայի հետ հարաբերությունների մասին պատմելիս էլ Մենչը նշել էր. «Երբ ամուսնացել ենք, Քրիստինան եղել է 17 տարեկան, ես 27 տարեկան եմ եղել, դժվար էր, որ դու երեխայի էիր պահում, դեռ երեխա չունեցած, իմ ծնողների ներկայությունը, մեծի ներկայությունը տանը բերեց նրան, որ անցավ ինչ որ ժամանակ և մենք թե մտածելակերպով, թե մնացածով այդքան էլ չենք տարբերվում իրարից, մի գուցե դա սեր էր առաջին հայացքից»։ Մայամի նոր հենց իջանք, մի հատ ավտով եկալանք, առանք, ես իմ չգիտեմ գույնը ճիշտ է թե չէ, հեսա ունեն էլ բերելա, իմ համար Սիրուն մեր բասեինում լողանում եմ, խնդրեմ հեսա մեր բասեինը, եկել, եկան ջուր խմելու, խնդրեմ, տեսեք։
Ելա։ Նա է քանի հատը։ Երիկ չի։ Մի կրվեք։ Մի կրվի։ Իե։ Հլը դրան նայ։ Իե, սրաս դա էլ է։ Ես հիմա ձեզ ուզում եմ ներկայացնել Full House-ին նոր դերասաններից մեկին, որին նոր ենք վերցել Full House, ես վստահ եմ, որ ամեն ինչ նրա մասնակցությամբ կլինի շատ լավ, խնդրեմ ծանոթացեք Սուլեյման։ Full House, շուտով։ Full House, շուտով։ Այսօր Full House-ի 9-րդ եթերաշրջանի նկարահանման առաջին օրն է, հիմա գտնում ենք տաղավարում, տեսեք դեռ տաղավար, ինչ մաքուր, սիրուն, իսկ 10 օրից արդեն ամեն ինչ կլինի այլ կերպ։ Մի խոսքով մարտի 18-ից Full House-ի 9-րդ եթերաշրջանը կլինի արդեն եթերում։ Հետաքրքիրա, սաղ աշխարհում դնում են գրողների, քաղաքական գործիչների արձաններ, հեղափոխականների արձաններ, Տոկիոյում դնում են ռոբոտի արձան։ 41-ից 45 թվականին զոհված տրանսֆորմեր։ Այո, այո, 41 թվականին էս տրանսֆորմերը զոհվելա, դրա համար դրեր են։ Հավերժ տրանսֆորմերի արձանն է։ Շատ հետաքրքիր է սա։ Ժողովուրդ, մի բանով ուզում եմ կիսվեմ ձեր հետ։ Ուզում եմ ասեմ, որ այս ճապոնացու կյանքն է կյանք չի։ Այո, քեզ ի՞նչ կյանք, արա մոյս ջան, արա, այս ապրելու ձև, արա, էսի հակնելու բանա, որ մենք հակում ենք։ Հələ նասկիներես նայի, կոշիկներես նայ, արա, էս բանկը լի, արա։ Է, գնացինք, է։ Է, է, է։ Այդ երկար մտածեցի ինչ ավտո առնեմ։ Ինչ էս վերցրեցի։ Շատ լավնա, բայց չեմ կարող նստեմ մեջը, հələ մեջը չեմ տեսել։ Ամա աստիճանը բերել է։ Նկարահանման պրոցես, նկարում ենք ֆուլ Երևան ծրագրի գլխագիրը, ահա եւ շպրոտը, ահա եւ մեսրոպը։ Նվագում է Մարետա Մելիտոնյանը, պարում են Ջուլիետա Աբբայանը և Հասմիկ Համբարձումյանը։ Ներկայացումը կոչվում է Տագնապ։ Ես մի բան եմ ուզում ասել ձեզ, 10 տարի առաջ Երևանում ես վերանորոգել եմ իմ բնակարանը։ Հիմնական փայտային, դռնային բոլոր գործերը եւ վերանորոգման որոշ գործերը արել են IS մարդիկ։ Խնդրեմ, Վահանը, ուզում եմ անպայման ծանոթանաք, տեսնեք, որովհետեւ Արձես։ Բարև անջան, ինչպես ես, լավ ես, բնականաբար։ Քանի բան եմ ես չի լսում, մի երկու բան ասեմ բանի վերաբերյալ։ Շուրջ քանի տարի արդեն զբաղվում եք այդ գործով, ասա։ Ես 33 տարեկան եմ, 34 տարի։ 34 տարի Վահանը զբաղվում է վերանորոգման գործերով, ասեմ ավելին, վերանորոգմանը ավելացել են այս վերջի տարիներին նաև ինտերիեր դիզայնի, փայտային, դռների տեսականի, որը արտադրվում է հենց իրենց կողմից, իրենց գործարանում Հայաստանում։ Եվ մի ուրախալի լուր ուզում եմ հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր ապրում են Ամերիկայի Միացյալ Նահանգներում, մասնավորապես Լոս Անջելեսում։ Վահանը որոշել է իր բիզնեսի մասնաճյուղը նաև բացել այստեղ, Լոս Անջելեսում, և արդեն սկսել է անել գործեր, խնդրեմ, այս տունը, որը որ հիմա դուք տեսնում եք, կիսակառույց, կիսականդաց, արդեն ամբողջովին դիզայն են արել իրենք և վերանորոգում են իրենք։ Եվ ես պարտադիր վերջանալուց հետո գալու եմ, վերջնական տեսքը նույնպես նկարեմ, վերջնական տեսքը նույնպես ցուցադրեմ, որպեսզի տեսնեք, թե ինչ հայկական հայաստանյան շունչ են փորձում մտցնել Լոս Անջելեսի շուկա և թելադրել նոր ворակ, նոր
ճաշակ, ճիշտ եմ, չէ՞ ասում։ Այո, նույն հիմնականում աշխատելու ենք contemporary նորաոճ ոճի մեջ, բառին օգտվում։ Ուրեմն մեր կազմակերպությունն է։ Ժորժ ջան, նորեկան գերոջս օֆիս Ամերիկայում, ասես գործի տեղն է մարի, նոր օֆիսը բացել։ Էսա։ Ասա ծաղը տան, ինչու՞ կարամ քեզ օգնեմ։ Դաս օֆիսա։ Ջին եք բերել։ Ջին աշխատում, ջին ես չես աշխատում։ Ջին, հա, ջին մեջ ենք։ Սովորել ես ջին ես գնացել փոքր ժամ։ Լովի ու ջինի։ Լովի, լովի ու ջինի։ Հետա ժողովուրդ ջան, նորմալ է, ստե ամեն ինչ շատ լավ է։ Այս պահին Բևերլի Հիլզում ենք։ Այս գեղեցիկ տեսարան է։ Ու հայ ես։ Ով են Պապիրոսով համովա։ Ստոպ։ Ես էլ ժողովուրդ ջան, առա երեխեքը, որ սպանյայից գնան տուալետ։ Ես հատուկ սպանյայից տուալետի համար է։ Այն մեկը բաղնիկից ճաշասենյակ, սա բաղնիկից ճաշասենյակն է։ Հիմա օրդեր եմ արել, գալիս է կուխնյա զալը ու զալ հայատը։ Չորսատ պետքա ունենան։ Այսօր իմ պարտքը կատարեցի եւ ծաղիկներ դրեցի անհայտ Բեթմենի արձանի մոտ։ Ուրեմն ես մի տարի ինձ միշտ հարցում են այդ Միրան Ծառուկյանի հետ ինչ որ խնդիր ունեք, կռվել եք թե չէ, ուզում եմ հիմա օֆիցիալ հայտարարեմ, այո, խնդիր ունեք ու կռվել ենք ու դες միքը պրոբլեմ ունենք։ Սխալ եմ ասում, բայց դու չես ասում, ի՞նչ է։ Դե որ սխալ եմ ասում, ուրեմն քեզ խելոք պայի։ Չի հասկաց, արա, էսի դու ես մեղավոր, դե ես եմ մեղավոր։ Ո՞նց ես կապչուն եմ։ Էսա։ Դե ինչով է դա, քիչ էս փողոցով քայլում ես, ու մասես չես տեսնում, գիտես։ Մարդիկ ասես։ Բարեց ես, լավ եք։ Լավ, լավ, մերսի։ Սա, սենց տարբեր մարդկանց կասեմ տեսնում ես փողոց։ Ոստիկանն եք ենք հայ ազգի, բաբաբամ, օրն եք ենք պահում, պահպանում, բամբաբամ, ու ամեն օր եւ ամենում, բամբաբամ, մեր ազգին փառքով ծառայում, բաբաբամ, հե, թողնե։ Միջայլոց ասեմ, երբ որ ասում եմ, որ Լոս Անջելեսում ամեն ինչ թանկ է, ես այսօր կթա մի տեղ, որտեղ սաղիկը ահավոր էժան է։ Միջայլոց գտնում եմ Գլենդել քաղաքում, ես խնդրում եմ նա ուշադրություն դարձնել այս գներին։ Այս գները, որ գրված են, խոսքը 25 սաղիկի մասին է, որոնք թարմ 3 օրը 1 ստանում է Eco Roses ընկերությունը։ Դերասան Չարլի Շինը Մալիբու իր տանը ենթարկվել է 47-ամյա հարևանուհու հարձակմանը։ Էլեկտրաշրոքը ձերբակալվել է դերասանի վրա հարձակման համար, նա օգտագործել է մահաց փյուրսենք և իրականացրել թալաններ խուժմամբ։ Պատահարի վայր են ժամանել բժիշկներ, բայց 58-ամյա Շինը հիվանդանոց չի գնացել։